Թուրքիան շունչը պահած սպասում է դեկտեմբերի 22-ին ֆրանսիական ազգային ժողովում նախանշված նիստին։ Հակազդեցության քայլերի է դիմում դիվանագիտական ու քարոզչական հնարավոր բոլոր միջոցներով։ Թուրքական լրատվամիջոցները ողողված են վերջին տանգոն Փարիզում 5-7 օրվա գալիքը հայտնի է այսօր, վարչապետ Էրդողանը սպառնացել է Ֆրանսիային և այլ խորագրերը կրող հոդվածներով, իսկ սպառնալիքները հաջորդում են մեկը մյուսին։ Սկզբում հայտարարվեց, որ հայոց ցեղասպանության հերքումը քրեականացնող օրենսդրական առաջարկությունն ընդունվելու դեպքում լրջորեն խարխլվելու են թուրք-ֆրանսիական հարաբերությունները, ապա ավելի կոնկրետ արտահայտվեցին. Փարիզում Թուրքիայի դեսպան Թահսին Բուրչուօղլուն հետ կկանչվի և կպահանջվի, որպեսզի Ֆրանսիան նույն կերպ վարվի նաև Անկարայում իր դեսպանի հետ, քանի որ Թուրքիայում Ֆրանսիայի դիվանագետին անցանկալի անձ են ճանաչելու, ասել է թե պերսոնա նոն գրատա։ Արտգործնախարար Ահմեդ Դավութօղլուն տարբեր առիթներով մի լավ քննադատեց Ֆրանսիային, մեղադրելով նման նախաձեռնությամբ Եվրոպայում միջնադարյան մտածելակերպ սերմանելու և այլ աններելի առարկների համար, իսկ Ֆրանսիան ավելի լավ է իր պատմությունն ուսումնասիրի։ Վարչապետ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը Ֆրանսիային քննադատող իր ելույթներից մեկում այսպես արտահայտվեց, հիշեցնելով Փարիզին Ռուանդայի մասին։ Չուշացավ նաև հակազդեցությունը պաշտոնական ամենաբարձր մակարդակով։ Նախագահ Աբդուլա Գյուլը պաշտոնական հաղորդագրությամբ պահանջել է Ֆրանսիայից անհապաղ չեղյալ հայտարարել բանաձևը։ Ակնկալում ենք, որ Ֆրանսիան կհրաժարվի օրինագծից և պատմություն գրելը կթողնի պատմաբաններին։ Սպառնացել են նաև, եթե բանաձևն ընդունվի, քայլեր են ձեռնարկելու, որպեսզի աշխարհի շատ երկրներ, այդ թվում և Թուրքիան, օրենսդրական մակարդակով 1945 թվականին պաշտոնական Փարիզի իրականացրած գործողությունները ճանաչեն որպես ցեղասպանություն։ Թուրքիան պնդում է, որ ալժիրյան ապստամբության ճնշման ժամանակ սպանվել է 45,000 մարդ։ Յուրիեթի Վելուցականում իդեպ Բարենչ Յենանչը նշում է, որ Նիկոլա Սարկոզին այս կերպ ընտրություններից առաջ միավորներ է հավաքում, անդրադառնում է օրինագծին այն ժամանակ, երբ իրեն պետք է, ինչպես մեր Թուրքիայի պարագայում է, անդրադառնում ենք ալժիրցիների և աֆրիկացիների ողբերգություններին, երբ Ֆրանսիային հակազդելու անհրաժեշտություն ենք ունենում, ասվում է Հյուրիեթի Վելուցականում։ Գործի է դրվել նաև ապատեղեկատվության հնարքը։ Յենի Շաֆակ թերթը լուր էր տարածել, թե Ֆրանսիայի Սենատի ստորին պալատը հաստատել է հայոց ցեղասպանության հերքումը քրեականացնող օրինագիծ։ Այս լուրն ի դեպ տարածել էին նաև հայկական լրատվական մի շարք միջոցներ։ Այս ապատեղեկատվությունը լրիվ սխալ է, պետք է գրականապես հերքել, եւ ասեմ, որ թրքական մամուլն է, թրքական դեղեկատվական միջոցներն են, որ գտարածեն այս լուրը քիտակցաբար, կարելի եղած չափով նշեմացնելու և սևացնելու համար այս կարևոր և հիմնական օրինակիցը, որ պիտի քննարկվի 5-7 օր խորհրդարանին մեջ։ Ազգային ժողովում 5-7 օր է օրենսդրական առաջարկության ընդունմանը իրենց ներկայությամբ փորձելու են խոչընդոտել Թուրքիայից ժամանած հյուրերը։ Անկարանը իր խորհրդարանականներից կազմված պատվիրակություն է ուղարկել Ֆրանսիա, նրանց հետ են նաև գործարարներ ու քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ։ Ըստ թուրքական լրատվամիջոցների, ֆրանսիական հյուրանոցներից մեկը մերժել է հարցի առնչությամբ համաժողով անցկացնելու համար դահլիճ տրամադրելու թուրքական կողմի դիմումը, իսկ Ֆրանսիայի թուրքերը օրինագծի քննարկման օրը պատրաստվում են ազգային ժողովի մոտ բողոքի ակցիան անցկացնել։ Կայանե Ավետիսյան, Երկիրն այսօր։